vor u susitas sarer shur qtas. Բայց վիետնամցի եղբայրները գլուխ գլխի են տվել ու ուզում են գինեսի ռեկորդ սահմանել։ Այսպես ուզում են իսպանական ժիրոնայի տաճարի 100 աստիճանները բարձրանալ 1 րոպեում։ Մեկ անգամ փորձել են պերուացի երկու եղբայրները, բայց 99 աստիճան բարձրացել են 53 վայրկյանում։ Ռեկորդը սահմանված է։ Պրոֆեսիոնալ ակրոբատները գերազանցեցին նախորդ ռեկորդը։ Այսօր մենք մեզ հիանալի ենք զգում, քանի որ 100 աստիճանը բարձրացանք 53 վայրկյանում։ Հուսով եմ, որ բոլորը կհիշեն այս օրը։ Մենք Վիետնամից ենք, մենք Գյան եղբայրներն ենք։ Գյան եղբայրները 2018-ին համաշխարհային համբավ ձեռք են բերել բրիտանական տաղանդերի շոուի հանրահայտ մրցույթում։ Սա նշանակում է, որ մենք կարող ենք բացել ժիրոնայի տաճարի դռները և ավելի շատ աստիճաններ դնել, քանի որ վայրկյանների ընթացքում նրանք կարող են բարձրանալ ևս մի քանիսը։ Այս ռեկորդը սահմանելու համար Գյան եղբայրները գիշեր-ցերեկ ամիսներով մարզվել են, կապ չունի ինչ եղանակ է, տաք թե ցուրտ։ Մտադիր են առաջիկայում այս նույն ձևով անցնել ավելի քան 21 կիլոմետրանոց չինական պատը։ Էդգար Ղուշյան, Հայլուր։